Kurt Vedat Yıldırım'a և Պոլսահայ Բագրատ Էստուկյանը հին հայկական երգ են երգում։ Նրանք ընկերներ են և հասկանում են միմյանց անգամ, երբ տարբեր լեզուներով են խոսում։ Kimler var ulaşmaya çalışmış işte Pagrat. Hayri hat arınçutyunu sksvets yerkeri şnoriv. Merhumbe tarber azgeri yerker er katarum. Uzetsa imanal te inch e irenis nerkayatsnum ait tkhur yerkere stegtsats azge yev inchu en dran aitkan tkhur. Aitpes tsanotatsa haykakan khntri het. Վեդատի ստեղծած երաժշտական խումբը խաղաղություն, բարեկամություն և հանդուրժողականություն է քարոզում։ Համույթի կազմում կան թուրքեր, քրդեր և հայեր։ Այժմ նրանք միասին են։ Նրանց պապերը հնարավոր է թշնամիներ են եղել։ Վեդատը գիտի, որ հենց իր հայրենակիցների, քրդերի ձեռքով էին երիտ թուրքերը փորձում լուծել հայկական հարցը։ İşte Kürt meselesi var, Ermeni meselesi var, Kıbrıs meselesi var. Քրդերը անկասկած շատ բացասական դեր են ունեցել հայերի արտաքսումը և սպանդ իրագործելու մեջ։ Սակայն դա պետական քաղաքականության հետևանք էր, և պատասխան տվող առաջին հերթին պետք է պետությունը լինի։ Ամեն դեպքում ես դատապարտում եմ իմ այն հայրենակիցներին, որոնք հանցակից դարձան երիտ թուրքական վարչակազմի կազմակերպած ոչրագործությանը։ Եվ եթե յուրաքանչյուր Քուրդ նույնը ասի, ավելի ազատ կդառնա, ձերպազատվելով անիմաստ բեռից։ Քրդերը նույնպես զոդ արձած ժողովուրդ են, և բնականաբար ավելի հեշտ կհասկանան հայերի ցավը։ Կարծում եմ, հայերը պետք է դաշնակիցներ փնտրեն հենց քրդական շրջանակներում։ Մեջլիսում ներկայացված քրդական կուսակցությունը այս հարցում կարող է դառնալ հայերի տեսակետի պաշտպանը։ Քրդերը արդարություն են պահանջում, իրենց հարցում։ Նրանց առաջնորդները հավաստիացնում են, որ հայկական հարցի նկատմամբ նրանք նույնպես անտարբեր չեն։ Հիշեցնում են, որ Թուրքիայի խորհրդարանում հայերի եղերնի հարցը առաջինը հնչեցրած պատգամավորը Քուրդ էր։ Ուր են 1 միլիոն հայերը։ Ուր են կորել այդ մարդիկ։ Բոլորդ շատ լավ գիտեք։ Այդ դեպքում ինչու եք լռում։ Քրդական խաղաղություն և ժողովրդավարություն կուսակցության Ստամբուլի կառույցի համանախագահ Չիդեմ Չլկին Ուչարը կոչ է անում իր կուսակցությունների մեջ բարեկամներ տեսնել։ Իհարկե, մենք առաջնային ենք համարում քրդական հարցի լուծումը, սակայն չենք մոռանում, որ օրակարգում է նաև հայկական հարցը։ Այն ևս պարտադիր պիտի լուծվի։ Մեր կուսակցությունը ամբողջովին կիսում է հայկական հարցի պահանջները։ Մեր կուսակցությունը կողմ է, որ հայ-թուրքական սահմանը բացվի առանց նախապայմանների։ Շատ մեծ սպասելիքներ քրդերից պետք չէ ունենալ։ Իհարկե, մենք համախոհներ փնտրելու ենք նաև քրդերի շրջանում, քանի որ քրդերից շատերը համաձայն են, որ իրենց նախնիները մեղսակից են այդ ոչրագործությանը։ Նրանք պատրաստ են քավել այդ մեղքը, սակայն դա միայն մտավորականներին է վերաբերում։ Քրդական հասարակության ստորին շերտերը կարող են ընդդիմանալ մեր նախաձեռնությանը։ Դրան պատրաստ պիտի լինենք, չէ՞ որ եթե նրանք ճանաչեն իրականությունը, պետք է պարզվի, որ իրենց պատկանող հողատարածքները հայերինն են։ Սա լուրջ խնդիր է։ Քաղաքագետ Օմեր Լաչիները հայ դատի հետևողական պաշտպաններից է։ Հայերի ողբերգությունը նրա ղեկավարած Բիրիկիմ քաղաքագիտական հանդեսի գլխավոր թեմաներից մեկն է։ Բոլոր հրապարակումներում շեշտը դնում է նույն խնդրի վրա. Թուրքիան պարտավոր է ապաշխարել և ձեռք մեկնել հայերին։ Ես Սեբաստիայից եմ, գիտեմ, թե ինչ է պատահել սեբաստացի հայերի հետ։ Պապերս ինձ պատմել են, սակայն հրապարակավ չէին խոսում։ Կարծում եմ, մյուս սեբաստացի ընտանիքներում էլ գաղտնի խոսվել է այդ ամենի մասին։ Իրականում արևելյան Անատոլիայում շատերը գիտեն ճշմարտությունը իրենց նախնիներից, և յուրաքանչյուրը կարծում է, որ միայն նա գիտի, քանի որ հարևանի կամ ընկերոջ հետ երբեք չի կիսվել։ Մեր նպատակն է բացել այս թեման քննարկման համար։ Հայաստանում սեբաստացիներ շատ կան։ Իմ ուզածը այն է, որ երբ ամեն ինչ իր տեղը գա, սեբաստացի հայը վերադառնա հայրենիք, այստեղ մի խանութ բացի կամ հող մշակի։ Ուզում եմ կրկին վայելել հայերի ներկայությունը, նրանց հետ հարևան լինելու հաճույքը։ Օմեր Լաչիները հայեր ներեցեք մեզ հայտնի ինտերնետային արշավի նախաձեռնողներից մեկն էր։ Ավելի քան 30,000 թուրքեր և քրդեր միացան այս ակցիային։ Արշավի կազմակերպմանը մասնակցելու համար Լաչիներին բազմիցս սպառնացել են։
Նա համոզված է, որ այս նախաձեռնության հաջողության համար արժեր ճնշումների դիմանալ։ Վստահ եմ, որ մեր ակցիան մոտեցրեց հայ-թուրքական արցանագրությունների ստորագրման օրը։ 30,000-ից ավելի այդ ստորագրությունները ոչ միայն ապաշխարելու, այլև անուղակիորեն նաև Հայաստանի հետ հարաբերություններ հաստատելու կոչ էին։ Ստորագրահավաքի տրամաբանական շարունակությունը պետք է դառնար սահմանների բացումը։ Այս հարցում մենք կառավարության հետ էինք մինչև այն պահը, երբ գործընթացը սկսեց արգելակվել։ Նոր ջանքեր պիտի գործադրենք, որ գործը անպայման հասցվի իր ավարտին։ Հայեր ներեցեք մեզ արշավը, ինչ որ իմաստով շրջադարձային դարձավ։ Դրա հետևանքով թուրքական հասարակության մեջ 1915 թվականի իրադարձությունների մասին լայնածավալ քննարկումներ սկսվեցին։ Եվ դա այն դեպքում, որ մինչ օրս վերացված չէ քրեական օրենսգրքի 301 հոդվածը, որով հնարավոր է դատապարտել ցանկացած այլախոհի։ Եթե 30,000-ը ստորագրեցին, իմացեք, առնվազն 30,000-ն էլ կուզենային ստորագրել, բայց վախեցան։ Ընկերներիցը շատեր ինձ ասում էին, սրտանց կուզենայի ստորագրել, բայց ես պետական ծառայող եմ, եթե անունս հայտնվի այդ ցուցակում, ինձ աշխատանքից կհեռացնեն։ Արշավի մեկնարկից ընդամենը մեկ ամիս անց ստորագրողների թիվը հասավ 25,000-ի։ Սակայն այնուհետ հետաքրքրության կտրուկ անկում տեղի ունեցավ։ Դժվար չէ նկատել, որ ակցիային մասնակցողների ճնշող մեծամասնությունը մեծ քաղաքներում բնակվող մտավորականներն էին։ Գավառների բնակիչները գերադասեցին ձեռն պահմանալ։ Մեր ակցիան կորցրեց իր թափը, քանի որ կառավարությունը նախաձեռնեց որոշ քայլեր հայերի և Հայաստանի հետ հարաբերությունները բարելավելու ուղղությամբ։ Մեզ դա ոգևորել էր, սակայն տեսանք, որ կառավարությունը հետևողական չի այս հարցում։ Ստիպված ենք ավելի հնչեղ, ավելի ցնցող քայլեր ձեռնարկել։ Դեռ չգիտեմ, թե դրանք ինչ տեսք պիտի ստանան։ Երբ մի նոր ձևով շարունակենք այդ արշավը, պետք է աշխատանք տանենք առաջին հերթին Անատոլիայի արևելքում, այսինքն հենց այն շրջաններում, որոնք հայաթափվել են։ Պետք է գնանք սովորական գյուղացու ձուռը, պետք է փորձենք խոսել այն զանգվածի հետ, որը ավելի ազգայնական է տրամադրված։ Սովորական գյուղացին միգուցե և ցանկանա իմանալ ճշմարտությունը, սակայն պատրաստ են արդյոք հաշտվել այդ ճշմարտության հետ պետական այրերը։ Պարզվում է, այս հարցում էլ վերջերս դրական միտումներ է նկատվում։ Ու թեև կառավարությունը շարունակում է ժխտել ցեղասպանության փաստը, վարչապետի շրջապատում կան մարդիկ, որոնք համարձակվում են կասկածի տակ դնել այդ քաղաքականության արդյունավետությունը և նպատակահարմարությունը։ Մենք փակ խորհրդակցություններ ենք ունեցել այս հարցի շուրջ տարբեր կուսակցությունների ներկայացուցիչների հետ, և ինձ հուսադրում է այն, որ իշխող արդարության և զարգացման կուսակցության շարքերում կան մարդիկ, որոնք այս հարցում դրական կեցվածք են որդեգրում։ Նրանք կուսակցության առաջնորդները չեն, սակայն որոշակի ազդեցություն ունեն այնտեղ։ Այդ մարդիկ ուզում են իմանալ ճշմարտությունը, պատրաստ են այդ ճշմարտության հետ հաշտվել և հակված չեն պայքարել այն թաքցնելու համար։ Մենք պետք է ամենուր պոտենցիալ դաշնակիցներ փնտրենք, նրանք կան անգամ իշխանության մեջ։ Որքան արագ Թուրքիայում արմատավորվի ժողովրդավարական հասարակարգը, այդքան ավելի հեշտ պիտի կարողանանք խոստովանել մեր անցյալի սխալները և կիսել այդ սխալների հետևանքով ուրիշներին պատճառած ցավը։ Այսպես էր կարծում նաև իմ լավ ընկեր Հրանտ Դինքը։ Ուրեմն բոլորս էլ շահագրգռված ենք, որ Թուրքիան արագ շարժվի դեպի ժողովրդավարություն։ Հավատացնում եմ, Թուրքիան կփոխվի։ Ինձ նման մտածող մարդկանց թիվը հետզհետե կավելանա։ Ես անձամբ կիսում եմ հայերի բոլոր ցավերը։ Սամանները բացելը բավական չէ, պետք է նաև սրտները զբացենք, պետք է ձերբազատվենք այն փականքներից, որոնց պատճառով մեր խիղճ